Կենտրոնի եթերում լրատվության ժամն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սփյասյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել. Գագիկ Ծառուկյանը չի կալանավորվի, վերաքնիր դատարանը հրապարակել է դատախազության և պաշտպանների բողոքների վերաբերյալ որոշումը. Դիմակներ չկրելու համար տուգանքները բարձրացնելու աղմկահարույց նախագիծը հնարավոր է հետ բերվի, ազգային ժողովի արտահերթ նիստի մանրամասները. Սահմանադրական փոփոխություններից մինչև պատգամավորների ավելի քան 580 միլիոն դրամի հասնող պարգևավճարներ, Արարատ Մեզոյանը պատասխանել է լրագրողների հարցերի. Արման Բաբաջանյանը մանդատը վայր չի դնի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժել է Էդմոն Մարուկյանի դիմումը. 535 նոր դեպք, 520 ապակինված, 18 մահ, ինչպիսին են COVID-19-ի վերջին 24 ժամվա ցուցանիշները Հայաստանում. Ովքեր կարող են հանրային բաց տարածքներում այլևս դիմակ չկրել, պարետը նոր որոշում է ընդունել. Քաշքշուկ Ստեփանավանում ոստիկանների եւ տարեց քաղաքացիների միջեւ ինչու է դիմակ չկրած քաղաքացին ձերբակալվել ոստիկանության պարզաբանումը. Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 10 միլիոն դրամով տուգանել է հեցին։ Ինչպես է բացահայտվել բնակիչների սպառած հոսանքի դիմաց ավելի մեծ ցուցմունքներ գրելու հանգամանքը։ Զունիկ Սառնարան ընկերության շենքը պայթեցվեց։ Ինչու է շինության հետագա գոյությունն անիմաստ։ Ուշագրավ մանրամասներ ՊՊՑ գունդը գրավելու մասին։ Ինչու է լեզվակրիվ սկսել Սասնածրեթ խմբի գործովնիստի ժամանակ դատավորի և սպանված ոստիկանի այրումիջը։ Ինչ խնդիրների են բախվում Հայաստանում ապրող հայրենադարձները։ Հոյդա հայրենադարձների հանձնախմբի պատասխանատուներն ամփոփել են մեկ տարվա աշխատանքը։ Հուլիսի 8-ը միասնական քննությունների վերջին օրն է։ Ինչպես է ընթացել հայոց լեզու և հայ գրականություն, կենսաբանություն և ֆիզիկա առարկաների քննական պրոցեսը։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Սարոյանը չի կալանավորվի։ Վերաքնիչ քրեական դատարանը Մխիթար Պապոյանի նախագահությամբ հրապարակել է ԲՀԿ նախագահի խափանման միջոցի գործով դատախազության և պաշտպանների բողոքների վերաբերյալ որոշումը։ Գագիկ Սարոյանի փաստաբանական խմբի անդամ Էմին Խաչատրյանը Էպիկենտրոնին հայտնել է, որ վերաքնիչ դատարանը բեկաներ է Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը և գործն ուղարկել նոր քննության։ Այս պահին որոշման բովանդակությանը ծանոթ չենք, քանի որ հրապարակմանը ներկա չեն եղել, ասել է Խաչատրյանը, հավելելով, որ փաստաբանական թիմն ավելի համապարփակ տեղեկատվություն կներկայացնի, երբ ծանոթանա որոշմանը։ Նա նաև հայտնել է, որ քիչ անց Գագիկ Ծառուկյանի պաշտպանական թիմը հանդես կգա հայտարարությամբ։ Օրակարգային 14 հարցով այսօր արտահերթ նիստ է գումարել ազգային ժողովը։ Իմ քայլը խմբակցությունը 3 շրջանառությունից հանել էր դիմակ չկրելու համար տուգանքները բարձրացնելու նախագիծը։ Վարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նարա Զորաբյանը հետաքրքրվել է, թե կարող է արդյոք առաջիկայում նույն ամբովանդակ նախագիծ ներկայացվել։ Աղմուկանաց նախագծին լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է նաև ազգային ժողովի նախագահը։ Արարատ Միրզյանը չի բացառել, որ այն կրկին դրվի շրջանառության մեջ։ Արտահերթ նիստը սկսվեց մեղադրանքով ուղված ազգային ժողովի մեծամասնությանը կորոնավիրուսի համաճարակի ժամանակ, երբ իմ քայլի պատգամավորների որոշ մասը վարակված է։ Ինչու է արտահերթ նիստ հրավիրվում, հետաքրքրվեց Գևոր Գորգիսյանը։ Ձեր խմբակցության մի մասը գիտենք, որ վարակակիր է կորոնավիրուսի, մյուս մասը կոնտակտավոր է ու այդպես էլ 14 օր ոնց որ չեն մեկուսացել, ինքնամեկուսացել ըստ պարետի որոշման։ Հիմա բոլորով հավաքվել ենք ստեղ քննարկելու նախագծեր, որոնց հրատապությունը այդքան էլ հասկանալի չի։ Նիստը նախաձեռնող իմ քայլը խմբակցության պատգամավոր Սիսա Գաբրելյանը չհամաձայնեց Գորգիսյանի հետ, նշելով, ազգային ժողովը արձակուրդում չէ ու կարող է իրեն թույլ տալ մեկ օր ավել նիստ գումարել։ Երկխոսությունն ընդմիջեց Արարատ Միրզոյանը, հայտարարելով, բոլոր այն պատգամավորները, որոնք ցուցում ունեն մեկուսանալու, մեկուսացած են։ Կոնկրետ Տիկին Պողոսյանի դեպքում 16 օր է արդեն լրացել և բացասական տեստի պատասխաններով կազդուրված է, փաստ է։ Արտահերթից մեկ օր առաջ իմ քայլը օրակարգից հանեց դիմակ չկրելու համար տուգանքների չափը ավելացնող աղմուկ հանած նախագիծը։ Հայրենակիցներին շատ հետաքրքրում է նախագիծը ընդհանրապես այլևս չի գալու ազգային ժողով, թե ինչպես նշեց մեր հարգարժան գործընկերը ձեր խմբակցությունից իր հարցազրույցում, որոշակի փոփոխություններ ենթարկվելուց հետո այն նորից վերադառնալու է, և այսինքն մենք ունենալու ենք տուգանքների այդուհանդերձ ավելացված չափ։ Շրջանառությունից հանվածա, թե հետագայում նման նախագիծ կարող է բերվել, ես չեմ կարող բացառել, ինչ որ մեկի փոխարեն։ Լրագրողների հետ զրույցում Արարատ Միրզոյանն էլ չբացառեց, որ տուգանքների չափը մեծացնող նախագիծը կրկին կարող է օրակարգ բերվել։ Շատ հնարավոր է, որ որոշ շտկումներ արվեն կամ չարվեն և նախագիծը նորից շրջանառվի։ Միրզոյանը նաև անդրադարձավ հարցին, թե եթե 21 օրվա ընթացքում նախագահը չստորագրի սահմանադրական դատարանի մասին օրինագիծը, արդյոք նա սահմանված հնգորյա ժամկետում պատրաստվում է այն ստորագրել։ Կստորագրեմ մեծ հաճույքով, երբ որ
ժամկետը, երբ որ իմ համար օրենսդրորեն իրավական առումով ազգային ժողովի նախագահի համար կբացվի ստորագրելու հնարավորության ժամկետը։ Դա արդարացված է, այսպես ազգային ժողովի նախագահը պատասխանեց падգամավորներին 580 միլիոն դրամ պարգև վճար տալու մասին հարցին։ Կարող ենք համարել հարկի, կարող ենք համարել անհարկի, այստեղ քաղաքական դիրքորոշման հարց է, մենք չենք թաքցրել մեր համոզմունքը եւ չենք վախեցել խոստովանել, որ մենք համարում ենք, որ սա արդարացված քայլ է։ Իսկ արտահերթում խորհրդարանը պետք է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամ ընտրեր։ Կառավարությունը այս պաշտոնում առաջադրել է Կարեն Սեթրակյանի թեկնածությունը։ Նրանից падգամավորները հետաքրքրվեցին դիմակի գնից։ Մեծածախ գնով դրանք կազմում են 50-ից 60 դրամ, մինչև հասնում են մարզեր, դրանց գինը հասնում է 200 դրամի։ Լրատվական միջոցներն էլ, ազգային ժողովում էլ շատ այդ հարցը քննարկում, ուսումնասիրությունը ավարտելուց հետո ամբողջական տեսքով կներկայացվի ձեզ։ Պարոն Սեթրակյան, ինչ հարցում են, ասում եք կքննարկենք, հետո կասենք, անդրադառնանք։ Պարոն Միրզոյան, քանի որ բոլոր այդ հարցերը գտնվում են վարույթներում, ուսումնասիրության փուլում, սխալ կլինի իմ կողմից որևիցե հարցին կոնկրետ պատասխան տանք։ Խորհրդարանում նաև քննարկվեց ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Դրանով նախկինում լուծարված 5 տեսչությունների իրավահաջորդը համարվում է քաղաքաշինական տեխնիկական հրդեհային անվտանգության տեսչական մարմինը, որին տրվում է ստուգումներ կատարելու լիազորություն։ Բոլոր տեսչական մարմինների մեկտեղ գտնվել ինչքան արդյունավետ այսօր մեր հարաբերության համար, քանի որ ես բացառապես ասեմ, ես ապագա չեմ տեսնում ընդհանրապես։ Դժվարանում եմ հստակ կոնկրետ գնահատականներ հնչեցնել այդ հարցի կապակցությամբ, սակայն այսօրվա գործող մոդելը ըստ էության իրեն արդարացնում է որոշակի առումով։ Ես քննում եմ, նորից եմ կրկնում, որ պետք է մենք անցնենք այն քայլին, որ ամեն տեսչական մարմին վերադառնա իր ոլորտ, խնդիրներից հեռու չգնա։ Փակ գաղտնիք վերարկությամբ Կարեն Սեթրակյանը ընտրվեց ՏՄՊՊՀ անդամ։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժել է ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի դիմումը։ Էդմոն Մարուկյանը պահանջել էր վերականգնել խմբակցության մանդատների թիվը, քանի որ Արման Բաբաջանյանի խմբակցությունը լքելուց հետո այն մեկով պակասել էր։ ԿՀ նախագահի գրամուկությանը պարզաբանել է, որ մանդատի տրամադրումը խմբակցությանը տեղի ունենում այն դեպքում, երբ կա թափուր մանդատ։ Այս պարագայում Արման Բաբաջանյանը չի հրաժարվել մանդատից, հետևաբար Լուսավոր Հայաստան կուսակցության դիմումը չի կարող ընդունվել։ Այսպես միաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժեց Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանի դիմումը։ Արման Բաբաջանյանը մանդատից չի զրկվի, իսկ Լուսավոր Հայաստան կուսակցությունը նոր մանդատ չի ստանա։ Կուսակցության ներկայացուցիչ Դավիթ Խաժակյանը համաձայն չէ հանձնաժողովի որոշման հետ։ Քաղաքական խնդիր է տեսնում։ Կա մի падգամավոր, որը ընտրվել է մի կուսակցության ցուցակով, ձևավորել է հիմա նոր, հա, որպես քաղաքական բան, ձևավորել է նոր կուսակցություն եւ մանդատը, որը ստացել է Լուսավոր Հայաստան կուսակցության միջոցով, ծառայեցնում է բոլորովին այլ կուսակցություն ստեղծելու համար։ Հարցը ոչ թե քաղաքական, այլ իրավական հարտությունում է, ասում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը։ Տիգրան Մուկուչյանի պնդմամբ հանձնաժողովն իրավունք չուներ բավարարել Էդմոն Մարուկյանի ներկայացրած դիմումը։ Մանդատների բաշխում տեղի է ունենում մեկ անգամ։ Ընտրության արդյունքները ամփոփվել են, հստակ բաշխվել է մանդատների թվաքանակը, դրանից հետո այլ անձի մանդատ տրամադրելու գործառույթ ԿՀ-ն կարողանում է իրականացնել եւ իրավասու է իրականացնել բացառապես թափուր մանդատ առաջանալու պարագայում։ Սահմանված կարգով իրազեկվում է եւ մանդատը տրամադրում ցուցակի հերթական հաջորդ թեկնածուին։ Սա է ԿՀ գործառույթը։ Դավիթ Խաժակյանի համոզմամբ տեղի ունեցողը խոչընդոտում է քաղաքացիների ազատ կամարտահայտմանը։ Հիշեցնում է, Արման Բաբաջանյանը մեծամասնական ընտրակարգով ամենաքիչ քվեներ ստացած падգամավորն է։ Որպես համամասնական ցուցակով ընտրված падգամավոր, նա գուցե ինչ-որ աշխատանք ուներ կատարելու, որպեսի իր մանդատը, որը ստացել էր ընդամենը 300 քանի ձայնով, վաստակելու, բայց նա որոշեց, որ պետք է խմբակցությունից դուրս գա, եւ այս իմաստով իր մանդատի դնել չդնելու հարցը պետք է սկզբունքային լիներ իր համար, եւ նա գնար նոր կուսակցություն ձևավորեր, ոչ այլ ուժին տրված մանդատի հաշվին։ Ըստ Խաժակյանի, իշխանությունն աջակցում է Արման Բաբաջանյանին։
Պատգամավորներից մեկը իմ քայլական պաշտպանում էր այն թեզը, որ մեր դիմումը ստեղության հիմնավորված չէ, ինչից ես ենթադրում եմ, որ իշխանությունը, այսպես իշխանությունը հաճո է, որ լինի 88 պլյուս 1, և սա ամբողջությամբ նաև այս տրամաբանությունը հիմնավորում է, որ չի կարող մարդով, որպես ընդդիմադիր ընտրվել է, գնալ և իշխանությանը հաճո ինչ-որ գործողություններ իրականացնել։ Խաժակյանը չբացառեց, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը առաջիկայում կբողոքարկեն։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նայրա Զորաբյանը Facebook-ի էջում կատարած գրառմամբ դիմել է Հայաստանի և Սփյուռքի հայրենակիցներին։ Պատգամավորը ցավով է նշել, որ որոշ շրջանակների հաջողվել է իրեն ու իր ընտանիքին վիրավորած կոնկրետ անձին ուղված իր խոսքերը խեղաթյուրել և շատերի մոտ վրդովմունք առաջացնել։ Կարծում եմ, ձեզանից յուրաքանչյուրը, եթե վիրավորեին ձեզ և ձեր ընտանիքը, կվարվեր նույն կերպ և կպատասխաներ վստահաբար, շատ ավելի կոշտ գրել է պատգամավորը, ավելացնելով, որ շարունակելու է չհանդուրժել թշնամանքն ու հայհոյանքը։ Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի սիրելի հայրենակիցներ, իշխանությունը օգտագործելով բոլոր անբարո գործիքները և թքած ունենալով մարդու իրավունքի ու մեր անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքի վրա, տարածում է իմ մեսենջեր օգտահաշվից հանված ձայնայինից մի հաղորդագրություն, ինչը փորձ է արվում ներկայացնել որպես արհամարանքի խոսք Սփյուռքի մեր հայրենակիցների հասցեին։ Այս օրերին Սփյուռքում ապրող իմ բազմաթիվ հայրենակիցների, ում հետ ունեմ անձնական շփումներ, ես բացատրել եմ իշխանության կեղտոտ այս քայլի մեխանիկան, բայց հիմա հարկեմ համարում այս ձևաչափ չափով եւս անդրադառնալ խնդրին։ Հարգելի իմ սփյուռքահայ քույրեր եւ եղբայրներ, որ տարբեր պատճառներով արտագաղթել եք Հայաստանից եւ ձեզանից շատերը ստիպված են եղել լքել հայրենիքը բազմաթիվ օբյեկտիվ պատճառներով, եւ այսպես ինչ է եղել իրականում։ Ինձ իմ անձնական մեսենջերի վրա սփյուռքում ապրող Միկին գրում է անձնական վիրավորանքներ, ինձ եւ իմ ընտանիքին գրում է չարացած եւ անթաքույց ատելության խոսքեր։ Ես սույն տիկնոջը կրկնում եմ, բացառապես սույն տիկնոջը պատասխանում եմ այն, ինչ այս իշխանությունը խախտելով իմ անձնական նամակագրությունը անձեռնմխելիության իրավունքը հանրայնացնում է և ինչը ես ինքս տեղադրեցի Facebook-յան իմեջում կից պարզաբանմամբ, ու սա փորձ է արվում ներկայացնել որպես Սփյուռքի մեր հայրենակիցների հանդեպ անհարգալից վերաբերմունք։ Իմ սիրելի հայրենակիցներ, ես ցավում եմ, որ որոշ շրջանակների հաջողվեց իմ խոսքերը ուղված ինձ ու իմ ընտանիքին վիրավորած կոնկրետ անձին անբարո ձևով խեղաթյուրել և ձեզանից շատերի մոտ արդարացի վրդովմունք առաջացնել։ Կարծում եմ, ձեզնից յուրաքանչյուրը, եթե վիրավորեին ձեզ և ձեր ընտանիքը, կվարվեիք նույն կերպ և կպատասխանեիք վստահաբար շատ ավելի կոշտ։ Ես որպես միջազգային կառույցներում աշխատող պատգամավոր գիտեմ, ինչ հզոր ուժ է հայկական Սփյուռքը, և գիտեմ, թե հայապահպանության և Հայաստանն ու Արցախը շենացնելու գործում ինչ անուրանալի ավանդ ունեն Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, բայց ես շարունակելու եմ չհանդուրժել թշնամանքն ու հայհոյանքը։ Ես շարունակելու եմ չհանդուրժել հասարակությունը ատելությամբ սնուցելու ցանկացած քայլ, ով էլ դա կանի և որտեղ էլ այդ անձը կապրի, որովհետև ատելությունն ու թշնամանքը պարզապես կազմականդում են երկիրը և մեզանից յուրաքանչյուրի պարտքը պետք է լինի անկախ նրանից, թե որտեղ է ապրում աշխարհի որ ծայրում, կասեցնել ատելության այս գեներացիան և բռնել ատելություն ու թշնամանք տարածողի ձեռքը։ Ես ներողություն եմ խնդրում Սփյուռքում ապրող իմ բոլոր հայրենակիցներից, եթե կոնկրետ անձին ուղված իմ խոսքը իրենք այլ կերպ են ընկալել, և ասում եմ ձեզ, որ դուք հզոր եք, դուք ուժեղ եք, և դուք եք մեզ հետ միասին, ինչպես արել եք մշտապես Հայաստանն ու Սփյուռքը շեն ու ամուր պահողը, ու անկեղծորեն ակնկալում եմ, որ մեզ հետ միասին կպայքարեք մեր բոլորի հայրենիքը ատելության ու թշնամանքի այս կործանարար ուղին կասեցնելու համար։ Առողջ եղեք և Աստված բոլորիս պահապան։ Ռոպեների առաջ Գագիկ Սարոյանի պաշտպանական թիմը հանդես է եկել հայտարարությամբ։ Պաշտպանական թիմը տեղեկացնում է, որ վերաքննիչ քրեական դատարանն այսօր հրապարակել է Գագիկ Սարոյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ որոշման դեմ պաշտպանության կողմի և դատախազության բողոքների քննության հիման վրա կայացրած որոշումը, քանի որ կողմերը որոշման հրապարակմանը ներկա չեն եղել, ինչպես նաև դեռևս չեն ստացել դատարանի որոշման օրինակը, ուստի որոշման կոնկրետ բովանդակությանը և պատճառաբանություններին ծանոթ չեն և չեն կարող մեկնաբանություններ ներկայացնել դրա վերաբերյալ։ Գագիկ Ծառուկյանի պաշտպանական թիմը նաև հայտնում է, որ ունեն բանավոր տեղեկատվություն, որ վերաքննիչ դատարանը որոշել է բեկանել առաջին Ատյանի դատարանի որոշումը և գործնուղարկել նույն դատարան նոր քննության։ Պարզաբանման համար պաշտպանները նաև տեղեկացնում են, որ վերաքննիչ դատարանը Գագիկ Ծառուկյանին կալանավորելու որոշում չի կայացրել, միաժամանակ հավելելով, որ վերաքննիչ դատարանի որոշումը ստանալուց և ուսումնասիրելուց հետո կքննարկեն նաև այն վճռաբեկ դատարան բողոքարկելու հարցը։
Հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովը 10 միլիոն դրամով տուգանել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը բնակիչների սպառացոսանքի դիմաց ավելի մեծ ցուցմունքներ գրելու համար։ Հանձնաժողովի աշխատանքային խումբը մոնիտորինգի ընթացքում պարզել է, որ հեցի աշխատակիցների կողմից 2020 թվականի մայիսի 1-ից 3-ը ցուցմունքների ֆիքսման բլանկներում գրանցված թվով 63 հաշվիչներով արձանագրված ցուցմունքները ավելի մեծ են եղել, քան 2020 թվականի մայիսի 4-ից 8-ը նույն առևտրային հաշվիչներից կարդացված ցուցմունքները։ Հաստվել է նաև, որ 142 առևտրային հաշվիչների վրա բացակայել են սեղմաշարերի կափարիչները և կնիքները, ինչպես նաև 176 առևտրային հաշվիչների սեղմաշարերի կափարիչները կնքված չեն եղել։ Այժմ ներկայացնենք COVID-19-ի վերջին ցուցանիշները Հայաստանում։ Հուլիսի 8-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 535 նոր դեպք և 520 ապակինված։ Գրանցվել է մահվան 18 դեպք։ Պացիենտներից ամենաերիտասարդը եղել է 34 տարեկան կին, ամենատարեցը 93-ամյակին։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Մինչև այժմ Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 29820 դեպք, որոնցից 17427-ը ապակինված, 521-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 11708 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 127171 թեստավորում։ Պարետին օր որոշմամբ քրոնիկ շնչառական հիվանդություններ, ասթմա, թոքերի քրոնիկ, օբստրուկտիվ հիվանդություն, էմֆիզեմա կամ բրոնխի, ծանր շնչառական անբավարարության առկայության դեպքում, ինչպես նաև երրորդ, չորրորդ ֆունկցիոնալ դասի քրոնիկ սրտային անբավարարություն ունեցող անձինք հանրային բաց տարածքներում կարող են դիմակ չկրել։ Նրանք իրենց մոտ պետք է ունենան համապատասխան հիվանդության փաստահաստատող բժշկական փաստաթուղթ։ Լոռու մարզի Ստեփանավան քաղաքում ոստիկանների եւ տարեց քաղաքացիների միջև քաշքշուկ է տեղի ունեցել դիմակ չկրելու համար։ Facebook-յան օգտատեր Սուրեն Սարգսյանը իրաջում տեսանյութը հրապարակել գրելով. Ստեփանավանում մարդկանց սպանում են դիմակի համար։ Կադրերից երևում է, որ ոստիկանները կանգնեցրել են տարեց քաղաքացիների եւ նրանցից մեկին փորձում են բերման ենթարկել, ինչին ընդդիմանում են կանայք։ Արդյունքում քաղաքացիների եւ ոստիկանների միջև քաշքշուկ է սկսվում, որի ընթացքում տարեց կանանցից մեկն ընկնում է գետնին։ Ես եմ նկար, նայեք, հորս տեսեք ոնց են ծեծմ քանի մրիցով։ Բայ նայեք, նայեք, բարավ կնգանք ծեզ, նայեք, ես է վիկսի հայքն աոր ծեծմ էր թուբինքով, ես է աչապաս է եխեք տեն, նայեք։ Միջադեպի առնչությամբ հաղորդագրություն է տարածել ոստիկանությունը։ Համաձայն դրա, հուլիսի 3-ին Ստեփանավանում արտակարգ ռեժիմով ծառայություն իրականացրած ոստիկանները նկատել են Opel Magnish-ի ավտոմեքենա, որի ուղևորներից մեկը դիմակով չէ։ Ոստիկանները տղամարդու ներկայացրել են իրավախախտումը և պահանջել անձը հաստատող փաստաթուղթ։ Արձանագրություն կազմելու համար նա գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ հայհոյանքներ է հնչեցրել, չկատարելով ոստիկանների օրինական պահանջները։ Ոստիկանության ծառայողները փորձել են նրան բերման ենթարկել, այդ ընթացքում տղամարդը հարվածներ է հասցրել, շարունակելով դրսևորել ոչ իրավաչափ վարքագիծ։ Դեպքի հարթիվ հարուցվել է քրեական գործ, տղամարդը ձերբակալվել է։ Հուլիսի 8-ի միասնական քննությունների վերջին օրն է։ Դիմորդները քննություն են հանձնել հայոց լեզու և հայ գրականություն, կենսաբանություն և ֆիզիկա առարկաներից։ Հայտարարվել է ընդհանուր 2907 դիմորդ։ Քննություններն անցկացվել են հակահամաճարակային կանոնների պահպանման, բացի այդ, այս տարի դիմորդների անվտանգությունն ապահովելու նպատակով քննական կենտրոնները նախորդ տարվա համեմատ շատացել են։ Այսօր դրանք 32-ն են եղել, 10-ը գործել են մայրաքաղաքում։ Մինչև դիմորդները սոցիալական հեռավորություն պահելով սպասում են մայրաքաղաքի 46 ավագ դպրոցի քննական կենտրոն, մտնելուն ծնողներն անհանգիստ են, ուղղուցե այդ պատճառով սոցիալական հեռավորության մասին շատ չան հանգստանալով հետևում են քննական գործընթացին Բաքի մյուս հատվածում։ Դիմորդները հրավիրվում են քննական կենտրոն, քննությունը հանձնելու են հայոց լեզու և գրականություն առարկայից։ Այս տարիի տարբերություն նախորդ տարվա քննական գործընթացն իրականացվում է հատուկ պայմաններում։ Դիմորդները ջերմաչափվում են, կատարվում է սահմանված ախտահանումը։ Քննասենյակն աստիճանաբար համալրվում է դիմորդներով, մինչև րոպեներ անց քննությունը կմեկնարկի, դիմորդները պատմում են ինքնազգացողության ու ընտրած մասնագիտության մասին։ Դիմել եմ Երևանի Պետական Համալսարանի Բանասիրական ֆակուլտետ, ուզում եմ դառնալ բանասեր։ Ոգևորվել եմ հենց իմ ուսուցչուհիներից և շատ եմ սիրել առարկան, այդ իսկ պատճառով որոշել եմ հենց այդ մասնագիտությունը։ Ընդունվելու եմ Հայ-Ռուսական համալսարանի լրագրություն բաժինը, պարապել եմ մասնագետի մոտ 1 տարի և որոշել եմ հենց այս մասնագիտությունը հենց սկզբից էլ։ Քննության մեկնարկը տրված է, դիմորդներին է ներկայացվում քննական կարգը, տրվում են վերջնական կարգադրություններն ու խորհուրդները։ Նախապատրաստական բոլոր աշխատանքներն ավարտված են, մնում է միայն բաժանել քննաթերթիկները։ Դու ինքդ ստուգի, որ դեպքերը կապված են։
Քննական կենտրոնում բարձր ջերմությամբ դիմորդներ չկան։ Այդուհանդերձ հայտագրված 80 դիմորդներից քննությանը ներկա են 76-ը։ 4 բացական ունենք, որոնց մի փոքր սпасեցինք, սակայն հասկանալով որ չեն գալու, սահմանված կարգով քննությունները մեկնարկել են։ Կոչ ենք արել, խնդրել ենք, որպեսզի որևէ լարվածություն չլինի, հանգիստ լինի ամեն ինչ, որևէ խնդիր այս պահի դրությամբ չկա։ Քննությունը մեկնարկեց 9:30-ի սահմաններում, տևեց 3 ժամ։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Այլ թեմաներ. Հայաստանում ապրող հայրենադարձներն այսօր բազում խնդիրների են բախվում, սոցիալականից մինչև քաղաքացիություն ստանալու հարց։ Մեկամյա աշխատանքն ամփոփելիս ասել է Հոհիդա Գերագույն Մարմնի հայրենադարձների հանձնախմբի պատասխանատու Ռիրայ Բյոջեքյանը։ Նրա խոսքով պետությունը պետք է պայմաններ ստեղծի, որ դրսում ապրող հայերը հետ գան, եկողներն էլ չգնան։ Ասֆալտին փռելով երկիր չի շտկվի, ասել է հանձնախմբի անդամ Սիմոն Գաֆալյանը և հավելել. Իրեն հաճախակի տրվող հարցերից մեկը հետևյալն է. Հայրենիքի մեջ սև ու սպիտակ հայը ո՞րն է։ Պետք է պայմաններ ստեղծվեն, որ յուրաքանչյուր մարդ ցանկանա գալ Հայաստան, իսկ եկողն էլ չգնա։ Կարծում է Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի հայրենադարձների հանձնախմբի անդամ Սիմոն Գաֆալյանը։ Ինձ հարցնում են, որ ասում է սևը սպիտակի հարցը ո՞րն է հայության մեջ։ Թուրսի ներսի հայը ո՞րն է։ Մարդոց ոչ անվստահություն է լինում։ Ասֆալտի փրելով երկիր չի շտկվի։ Հայաստանում հայրենադարձության հայեցակարգ գոյություն չունի, մինչ այժմ եղել են լոզունգային ձևական քայլեր, նշում են հանձնախմբի անդամները։ Կնայես Իսրայելի օրինակը, Իսրայելը 6 կետ ունի։ Այս 6 կետերը մեր հայրենադարձության հայեցակարգի սահմանումն են, այս 6 կետերով։ Հայրենադարձը, որ պիտի վերադառնա, ինչ կստան։ Հայրենադարձների ամենամեծ խնդիրը աշխատանքն է, այդ հարցով տասնյակ դիմումներ են ստացվել։ Կփորձենք դասավորել, ինչ որ կարելի է։ Բայց վերջին աշխով բոլորս գիտենք Հայաստանի իրականությունն է, Հայաստանի քաղաքացին այսքան տարի այստեղ ծնված, մեծացած մարդը այսօր աշխատանքի խնդիր ունի։ Նույն ձևով կբացատրենք մեր հայրենագիտներում։ Մեծ թվով հայրենադարձներ կորոնավիրուսով պայմանավորված չեն կարողանում մուծել տան վարձավճարները։ Կառավարության աջակցության ծրագրերից օգտվելու համար դիմել են պաշտոնյաներին, պատասխան չեն ստացել։ Անձնագադարի գրասենյակի պատասխան այն էր, որ մենք ցուցակ չունենք հայրենադարձների, որպեսի այդ ցուցակների հիման վրա թիմենք եւ հադուկ միջոցառում կազմակերպվի հայրենադարձների համար։ Ժիրայր Բյոքեջյանը կարծում է հայրենադարձության կարևորությունը չի արժևորվում։ Գաղափարը, որը դրվում է սեղանին, կարծես բարոյական պարտավորություն լինի, իսկ իրականում սփյուռքը ինչ կարող է տալ Հայաստանին, իսկ Հայաստանը սփյուռքին, լուրջ քննարկում չկա։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Քնչական կոմիտեն պարզել է, որ Վաղաշեն համայնքի ղեկավարն իր պաշտոնավարման տարիներին 2014-ից 2017 թվականների ընթացքում պաշտոնյական դիրքն օգտագործելով կատարել է մի շարք գյուրացումներ, համայնքապետարին պատճառելով 2,102,445 դրամ գույքային վնաս։ Բացի այդ, նրա օժանդակությամբ 2017 թվականի հունվարից մինչև 2018 թվականի օգոստոսն ընկած ժամանակահատվածում Վաղաշենի բնակիչը խաբեության եղանակով որպես նպաստ ստացել է 712,500 դրամ գումար, պետությանը պատճառելով շուրջ չափերի գույքային վնաս։ Վաղաշեն համայնքի ղեկավարի մեղադրանքի առաջադրվել։ Համայնքին եւ պետությանը պատճառված վնասը վերականգնվել է, նախաքննությունն ավարտվել է եւ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Սաստաթարեր խմբի գործով նիստի ժամանակ հարցակննվել է անջատված գործով ամբաստանյալ Գագիկ Գեղազարյանը, նա աշխարհ մանրամասներ է ներկայացրել գունդը գրավելու եւ քրեակատարողական հիմնարկում եղած ժամանակահատվածից։ Մնացել է 90-ականների Ռեմբոյի կինոների տակ, ինչպես կարելի անզեն մարդու վրա կրակել, հետո թողնել, որ արնակամ լինի։ Եղազարյանին ասել է սպանված ոստիկան Գագիկ Մկրտչյանի այրին, դրանից հետո նրա եւ դատավորի միջև լեզվակռիվ է սկսվել։ Սասնացրեր խմբի անջատված գործով ամբաստանյալ Գագիկ Եղազարյանը ցուցմունք տվեց եւ ուշագրավ մանրամասներ ներկայացրեց։ Ըստ նրա, գունդ մտնելու ժամանակ Սասնացրերը ներսում գտնվող ոստիկաններին նախազգուշացրել են չկրակել, անգամ նախազգուշացնող կրակ են արձակել, բայց նրանք չեն հետևել իրենց կոչերին, կրակելով խմբի անդամների վրա։ Կրակողը, ինչպես հետո իմացանք, Արթուր Վանոյանն էր, ընդհանրապես ատրճանակով կրակում, կոմունիկացիա մինչև այդ մենք ենթադրելով, որ շենքում կլինեն ոստիկաններ, բարձրաձայնում էինք, որ մի կրակեք, մենք ձեր դեմ ոչինչ չունենք, սա հեղափոխություն է և ուղված չի ձեր դեմ։ Անընդհատ այդ խոսքերը բարձրաձայնելով առաջացել ենք։
Սասնած ծառերը պատասխան կրակ են բացել, բայց ոչ որևէ մեկին վնասելու նպատակով, ասում է Գագիկ Եղազարյանը։ Նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանը իր ցուցմունքներից մեկում նշել է, որ Եղազարյանի հետ այս հարցի վերաբերյալ քննարկում են ունեցել։ Եղազարյանը հայտարարեց, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Ինքը Օսիպյանի հետ ի սկզբանե լարված հարաբերություններ է ունեցել և բացառվում է, որ նրա հետ ինչ-որ բան քննարկեր կամ կիսվեր։ Միանշանակ Օսիպյանի հետ նման հարց չի քննարկվել։ Դա բացահայտ սուտ է։ Առավել ևս, ինչ նպատակ կար Օսիպյանի հետ դա քննարկելու, եթե դա որևէ օգուտ գործի չէր կարող բերել։ Ինչ էի ես այնտեղ պատրաստվում անել, որ քննարկեի նման հարց Օսիպյանի հետ։ Գագիկ Եղազարյանը ուշագրավ մանրամասներ ներկայացրեց նաև կալանավորված լինելու ժամանակահատվածից։ Ըստ նրա, կալանավորվելուց 3 ամիս հետո նոյեմբերին իրեն տեղափոխել են այլ խուց, որտեղ իրեն դիմավորել է սպորտային կազմվածքով ու համազգեստով մի մարդ։ Հետո ինքը հասկացավ, որ հենց նա է խցում թելադրում, ով ինչ անի և ներկայացել է որպես ԱԱՑ նախկին աշխատող։ Առաջին իսկ Վարկյանին հարցավորվում, բայց ինչ գործով ես, պատասխանում ես այսպես, պատասխանում է, որ ես չեմ ընդունում ձեր արածը, նախ որովհետև դուք մարդ եք սպանելիս, մարդու կյանքը Աստծու կողմից եւ այլն, այսպես մի հատ աստվածաբանական բան է գալիս։ Բավականին երկար ժամանակ նա իր անբարյացակամ վերաբերմունքով փորձում է ճնշում գործադրել քո վրա։ Գագիկ Եղազարյանը հետո իմացել է, որ իրենից առաջ այդ խցում նույն մարդու հետ եղել է նաև գունդը առաջինը լքած Սասնածռերի դեմ ցուցմունք տված եւ ազատ արձակված, հետո ցուցմունքը փոխած Էդգար Սողոմոնյանը։ Իր խոսակցական բանի մեջ անընդհատ զգացվում էր առհամարանք Էդգարի նկատմամբ նրա մասին խոսելիս, անընդհատ, որ ոնց էիք բա դրան ձեր հետ գունդ տարել, տենց մարդկանց գիտեիք, ճանաչում էիք, բան, այսպես։ Հետո Եղազարյանը մյուս խցակիցներից իմացել է, որ տվյալ անձը ճնշել է Սողոմոնյանին։ Իր հետ ընկերանալուց հետո իրեն էլ ասել է, ինչ ցուցմունք ուզում են, տուր գնա տուն, ասում է Եղազարյանը։ Սպանված ոստիկան Գագիկ Մկրտչյանի կինը Եղազարյանից հետաքրքրվեց. Ոստիկանների կյանքը ձեզ համար ինչ որ նշանակություն ունեցել է։ Խեղկատակություն է, որ ոնց կարող է, աբսուրդ է դա, մարդկանց թողնել առնական լինել, մարդիկ իրանց դնեն հազար անգամ կներեք արտահայտությանը, մնացել են 90-ական թվականների Ռեմբոյի կինոների տակը, զենքերը բռնեն, անմեղ մարդկանց Ինչո՞ւ շատ ներողություն էլի, կներեք, որ սենց հարց եմ տալի, ձեր միշտ պակաս է, քան ամբին է Թումասյանը։ Չէ, պակաս է, քան ուրիշ ձեր պանդ ու ձեր։ Ես որովհետև, ես ինքս ասինեն ինձ տեղը թուք պատասխան տա։ Չէ, ներողություն, ամուսնուս պահով իրենք նայում են։ Մի քանի ժամ տևած նիստից հետո ընդմիջում հայտարարվեց, որից հետո պաշտպան Եգորյանը դատարանին միջնորդություն ներկայացրեց 30 րոպե հետաձգել նիստը։ Դատարանը, լսելով կողմերի կարծիքները, անհարգելի համարեց Եգորյանի միջնորդությունը։ Նիստը հետաձգվեց։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Երևանում այսօր պայթեցվել է Ձյունիք Սառնարյան ընկերության շենքը։ Պայթեցման աշխատանքների ընթացքում բնակչության անվտանգությունն ապահովելու համար ժամը 16:30-ից մինչև 17:30-ը Արշակունյաց պողոտայի և դրան հարակից մի շարք փողոցների տարբեր հատվածներում ճանապարհային երթևեկությունն ու բնակչության տեղաշարժը սահմանափակվել է։ Արտակարգ իրավիճակների նախարարության հրշեջ փրկարարական ջոկատի 2 մարտական հաշվարկ և շտապօգնության 1 բրիգադ իրականացրել են հերթապահություն։ Պայթեցումն իրականացրել է Նորտեղ շինընկերությունը։ Շենքը անցյալ տարի, որ հրդեհվեց, 7 օր վարվել է շենքը։ Այդ 7 օրվա ընթացքում բետոնը ինքը ընդարձակվել է։ Հրդեհի մարման համար օգտագործվել է մեծ քանակությամբ ջուր։ Այդ բարձր ջերմաստիճանը և ջրով սառացնելը իրեն պատճառ էր հանդիսացել, որ 3-րդ, 4-րդ, 5-րդ հարկերի բետոնը ամբողջությամբ քայքայվեր։ Այդ իսկ պատճառով իրեն պահելը անիմաստ էր։ Ամրակայելը ինքը շատ ավելի թանկ հաճույք է, քան թե քանդել և նորից կառուցելը։
Արցախի առողջապահության նախարարությունից ստացված տեղեկատվության համաձայն կորոնավիրուսային վարակի նոր օջախ է հայտնաբերվել Ստեփանակերտում։ Եվս 3 նոր դեպք գրանցվել են նախկինում հաստատված օջախի կոնտակտավորների մոտ։ Ընդհանուր առմամբ Ստեփանակերտում հաստատվել է 5 նոր դեպք, իսկ առ այսօր հաստատված դեպքերի քանակը 141 է։ Այս պահին մեկուսացածը 91, հիվանդությունը փաստացի հաղթահարում է 29 քաղաքացի։ Քրոնիկ հիվանդություններ եւ երկկողմանի թոքաբորբ ունեցող պացիենտի առողջական վիճակը շարունակում է ծանր մնալ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 2437 տեստավորում։ Վիվայմ տեսը եւ այրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը շարունակում են հեռավոր բնակավայրերում արտաքին լուսավորության էներգախնայող համակարգերի ներդրումը։ Այս անգամ լուսավորության ժամանակակից համակարգերով համալրվել է Վայոցձորի Հերմոն գյուղը։ Այնտեղ էներգախնայող 56 LED լուսարձակ է տեղադրվել։ 27 տարի շարունակվող մթությունից հետո Հերմոն գյուղի անհաղթահարելի թվացող խնդիրը լուծվել է։ Դեռ 2 տարի առաջ ՎՄՏՍ-ի եւ Վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի գործակցության շնորհիվ համայնքում տեղադրվել էր արտաքին լուսավորության էներգախնայող 33 LED լուսարձակ։ Լուսավորվել էր ավելի քան 1 կիլոմետր ճանապարհահատված։ Գյուղաբնակներն ասում են, համայնքում այժմ առօրյան հեշտացել է։ Հողագործությամբ կարելի է անգամ երեկոյան ժամերին զբաղվել։ Հաճելի է գիշերն աշխատելը, հով ալնում։ Այս փողոցային լույսերն էլ այս տարի որ սարքեցին ավելի բարենպաստ է, օգնում է աշխատանքին։ Ծրագիրն այսքանով չի դադարում, 2020-ին արդեն մեկնարկում է երկրորդ փուլը։ Արտաքին լուսավորության էներգախնայող LED լուսարձակների թիվը գյուղում ավելացվում է եւս 23-ով։ Սա հնարավորություն է տալիս լուսավորելու ավելի մեծ թվով փողոցներ, ընդգրկելու ավելի մեծ տարածություն։ Էներգախնայող համակարգերի ներդրմամբ լուսավորվում է մոտ 2 կիլոմետր տարածություն, ընդգրկելով գյուղի հիմնական փողոցները։ Ինչ մութ տեղը քայլես աշխատանքի գնաս Հարևանի տուն, հարազատ տուն, ինչ լույսով գնաս գազ, բնականաբար լույսով լավ կլի։ Մարդ ազատ քայլում է գիշերները, աշխատություն կա, շարժ կա։ Լուսավորությունը դրական փոփոխություն է բերել նաև փոքրիկ տնտեսություն վարող գյուղացիների համար։ Սահակը նրանցից մեկն է, ասում է, լույսը տեսնելով արջերն այլևս չեն մոտենում իր փեթակներին։ Արջը շատ է ներխուժում գյուղ, շատ վնասներ է տալիս մանավանդ մեղուներին, շատ է ջարդում, շատ է փչացնում։ Հենց լույսի ախին երևի չի գալիս մեղուների մոտը։ Գյուղում սա մեղուներին է կպնում է։ Այդ փողոցի վրա հա մինչև 2-ը որ վառում է չի գալիս։ Էներգախնայող լուսավորության համակարգի ներդրումը գյուղում նաև տնտեսվում են բյուջեի միջոցները։ Բնապահպանական եւ էներգաարդյունավետ LED լուսարձակներն ի տարբերություն շիկացման լամպերով աշխատող լուսարձակների սպառում են 80%-ով պակաս էլեկտրաէներգիա, ծառայում են ավելի երկար եւ կրկնակի արդյունավետությամբ։ Գյուղացիներն ասում են, որ խնայված միջոցներով այժմ կարելի է լուծել գյուղի եւս մեկ խնդիր։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Հուլիսի 7-ին Տավուշի մարզի Բերթավան գյուղում տեղի ունեցել դիմակայուն թվային համայնք ծրագրի առաջին փուլի շնորհանդեսը։ Ծրագիրն իրականացում է SOS Systems ընկերության նախաձեռնությամբ եւ Rostelecom ընկերության աջակցությամբ։ Նպատակն է սահմանամերձ գյուղերում ստանալ դիմակայուն համայնքի ժամանակակից մոդել եւ ֆիքսված գերակապի միջոցով ապահովել համայնք բնակիչ նախարարություն հետադարձ կապը։ Սահմանի ամրությունը երկրի ամրության երաշխիքն է, այս սկզբունքով առաջնորդվելով SOS Systems ընկերության նախաձեռնությամբ եւ Rostelecom ընկերության աջակցությամբ Տավուշի մարզի Բերթավան գյուղում դիմակայուն համայնքի ստեղծման ծրագիրը իրականացվել։ Исторически наша компания начинала работу именно с регионов. Ի սկզբանե Rostelecom-ը գործունեությունը սկսել է մարզերից եւ մեր մասնակցությունը եւ աջակցությունը այս նախագծին մենք դիտարկում ենք որպես ворթեգրած ռազմավարության շարունակություն։ Մենք նպատակ ունենք հաղթահարելու թվային անհավասարությունը եւ դարձնելու ժամանակակից թվային տեխնոլոգիաները առավել հասանելի։ Rostelecom-ի եւ SOS Systems ընկերության գործակցությամբ համայնքում կառուցվել է վերջին սերնդի ավելի քան 3 կիլոմետր երկարությամբ օպտիկամանրաթելային ներքին ցանց, որի միջոցով համայնքապետարանին տրամադրվում է գերարագ ինտերնետ կապ, համայնքի ամենախոցելի հատվածում ապահովելով օպերատիվ կապի բազմաֆունկցիոն միջոց։ Ստեղծել ենք գյուղապետարան եւ բնակիչ թվային կապ, որը թույլ է տալի բնակչին իր տնից օնլայն առցանց հարտակի միջոցով շփվել առաջին հերթին գյուղապետի գյուղապետարանի հետ, վճարել համապատասխան հարկերը, գույքա հարկա, կոմունալ հարկերն, այնտեղ այլ հարկեր եւ նաեւ օնլայն առցանցի միջոցով մասնակցել տարբեր քվեարկությունների կամ հարցումների։ Այս ամենը հնարավոր է իրականացնել berthavan.login.am ապային պլատֆորմում։ Բացի այդ, Rostelecom-ի աջակցությամբ ստեղծվել է նաև վիդեոկոնֆերանսի համակարգ, որը տեսազանգի միջոցով կապահովի համայնք մարզպետարան նախարարություն եւ այլ հաստատությունների հետ ուղիղ կապը։ Համայնքի հետ մենք ունենք ուղիղ ֆիքսված կապ, բոլոր կենսական նշանակության օբյեկտների հետ ունենք ուղիղ ֆիքսված կապ, կա կապ բոլոր բնակիչների հետ եւ բնակիչները
վարկյանների ընթացքում ցանկացած հաղորդակցություն կարող են ստանալ անհրաժեշտության դեպքում տեղադրվել է նոր շչակ վարյացքամ եւ ամենայն պատասխանատվությամբ աշխատած աշխատանքները մեզ հետ միասին իրականացրել է Ռոստելեկոմը եւ Սոսիսեն, որի համար շնորհակալ ենք։ Առաջիկայում նախատեսվում է ներդնել նաեւ հակահրդեհային համակարգեր կազմակերպել տեսաառողջապահություն եւ տեսաուսուցում։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Ես եմ գործընկերները այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, մաղթում եմ ամենայն բարիք ցտեսություն։